Պարոն Սաֆարյան, Մոսկվայից շարունակում են պնդել, որ թրիփի արդյունավետությունը առանց ռուսական կողմի կասկածի տակ են դնում իրենք պաշտոնական Երևանի համար որևէ ձևաչափով թրիփում Մոսկվայի ներգրավվածությունը ընդունելի է, քննարկելի է, կարող է նման հեռանկար լինել, թե ոչ։ Այս պահին թրիփը իրականացվում է Հայաստանի Հանրապետություն, Ամերիկայի Միացյալ Նահանգներ ձևաչափում կնքվել է համաձայնագիր եւ դա այս փուլում իրականացման փուլում է եկել։ Իսկ իմ ասացի մասով ինչ որ հեռանկարում կարող է նման քննարկումը Հայաստանի համար ընդունելի լինել, առնվազն քննարկում ունենալ։ Գիտեք, չի ուզի ինչ որ սպեկուլյացիաներ անել, այսինքն այս պահին ապագայի մասին ինչ որ բաներ ասել։ Իսկ թրիփի իրականացման դեպքում Եվրասիական տնտեսական միության կանոններն ու այդ տարանցման կարգավորումները ինչպես է պատկերացնում Երևանը, դա իրականացվելու է այդ կառույցի կանոններին համապատասխան, թե ինչպես։ Այս պահին Հայաստանի Հանրապետությունը ԵԱՏՄ անդամ է եւ տարանցման կանոնները ԵԱՏՄ-ի գործում են։ Այդ թվում թրիփը լինելու է ԵԱՏՄ կարգավորումներով։ Այո։ Իսկ այդտեղ համագործակցության խնդիր առաջանալու է կամ ինչ որ խնդրահարույց մի բան կարող է լինել, որտեղ կողմերը ամեն դեպքում պետք է համատեղ աշխատանք անեն, չէ՞։ Ընկերությունը որ կստեղծվի նկատմամբ ամերիկյան եւ ռուսական կողմի հետ այդ կարգավորումների։ ԵԱՏՄ-ի մասկսային կարգավորումները մեր մաքսային մարմիններն են իրականացնում։ Այնպես որ մենք այդտեղ հարց չենք տեսնում։ Ռուսաստանի հետ ինչ որ հարց չի առաջանա համատեղ աշխատանքի, ինչ որ համատեղ բազաներ ստեղծելու ես հարցում եմ, որտեղ չեմ պատկերացնում։ Այս փուլում որևէ հարց չի ծագել։ Արդյոք արտգործնախարարությունը արձագանքելու է Ադրբեջանի հայտարարություններին, գործողություններին, որոնք արվում են, մասնավորապես Նախիջևանում գիտենք, որ կոնֆերանս եղավ, որը փաստորեն պետության կողմից էր աջակցություն ստանում եւ հետո հայտարարություններ հնչեցին, այդ թվում նաեւ նախագահի կողմից իրենց Մեջլիսի։ Այս դեպքում ինչու արտգործնախարարությունը հայտարարություն չի անում եւ չի արձագանքում։ Մենք Ադրբեջանի հետ դրական օրակարգի մեջ ենք, բայց կան նաեւ որոշ ապակառուցողական հայտարարություններ, եթե մենք արձագանքի կարիք տեսնենք, անենք այդ։ Երբ որ մենք լռում ենք այս դեպքում, մենք արդյոք չենք թույլ տալիս, որ նրանք լեգիտիմացնեն այս թեզերը եւ նաեւ ներկայացնեն միջազգային այլատյաններում։ Մենք այս փուլում դրան արձագանքելու կարիք չենք տեսել, եթե կարիք լինի, անպայման կարձագանքենք։ Նրանք չեք տեսնում այս մասով, նրանք փաստորեն մեծ էկրաններին ցույց են տալիս Երևանի փողոցները եւ ասում են մեր տարածքներն են պետք է վերադառնան, Արևմտյան Ադրբեջանը եւ այլն։ Դե գիտեք, այդպիսի դրվագներ անընդհատ լինում են եւ այն պահին, երբ որ մենք տեսնում ենք դրան արձագանքելու կարիք, մենք դա անում ենք։ Պաստորեն պետական աջակցություն ունի այս ծրագիրը։ Մի րոպե, էլի թեման ավարտենք նոր։ Պաստորեն պետական աջակցություն ունի, սա ոչ թե ուղղակի ՀԿ-ի ներկայացուցիչներն, ովքեր նախաձեռնում են այսպիսի կոնֆերանսներ, միջոցառումներ, այլ պետական աջակցություն ունի։ Ինչպես է ստացվում, որ Ալիևը մի կողմից խաղաղությունից է խոսում, մյուս կողմից այսպիսի գործիքակազմ է կիրառում։ Կրկին նշեմ, որ այսպիսի դրվագներ լինում են, հա, եւ մենք դա ապակառուցողական ենք համարում, եթե հավելյալ արձագանքի կարիք լինի, կասենք։ Պարոն Սաֆարյան, Իսրայելը որ ճանաչում է Իսրայելի կոնցեպտը, որ պիտի ներկայացվի հայոց ցեղասպանության ճանաչման այդ բանաձևը, մեր ագենան ինչ վերաբերմունք ունի այս պահին եւ արդյոք դա ինչ որ վտանգներ ունի տարածաշրջանային իմաստով Հայաստանի։ Վարչապետը անդրադարձել է այս հարցին, մենք արձագանքի կարիք չենք տեսնում։ Ավելի մանրամասնորեն խնդրում եմ բացել, որովհետև հիմա դա զարգանում է, Թուրքիան արձագանքել է, Ադրբեջանը արձագանքել է, դրանից հետո կուզեի, որ ԱԳՆ ներկայացուցիչը արձագանքեր։ Մենք դա համարում ենք հայոց ցեղասպանության հարցի զենքավորում եւ զենքայնացում եւ արձագանքի կարիք չենք տեսնում այստեղ։ Պարոն Սաֆարյան, Բաքվից հայտարարություններ են հնչում, մասնավորապես անհետ կորածների մասով տեղեկությունների փոխանակման մեխանիզմի ստեղծման, Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության քաղաքացիների միջև այդ մեխանիզմի ստեղծման։ Արտաքին գործերի նախարարությունը այս մեխանիզմի մասով ինչ կարծիք ունի եւ արդյոք աշխատանքներ են տարվում այդ մեխանիզմը երկուստեք իրագործելու համար։ Այս հարցով խնդրում եմ դիմեք ԱԳՆ-ին պաշտոնապես գրավել։ Պարոն Սաֆարյան, իսկ թրիփի այդ գործնական աշխատանքները, այսինքն երբ որ կսկսվի արդեն կոնկրետ երկաթուղու կառուցումը,
Կա ինչ-որ պատկերացում, երբ կմեկնարկեն աշխատանքները։ Ես հիմա դժվարանում եմ կոնկրետ ժամկետ նշել, բայց աշխատանքները անընդհատ իրականացվում են եւ դրա վերաբերյալ, այսինքն այն իրավական հիմքերը, որոնք որ ստորագրվել են, վավերացման կգնան այդ համաձայնագրերը, իսկ ինչ վերաբերվում է կոնկրետ աշխատանքներին, ինչ որ արվում է իրազեկում ենք հավելյալի մասին անպայման Կողմերը կտեղեկացնենք։ ունեն ընդհանուր պատկերացում, թե գոնե մոտավոր ինչ ժամկետներում ամբողջությամբ այդ ծրագիրը կհասցնեն ավարտին։ Ես դժվարանում եմ հիմա ասել, բայց դրա վերաբերյալ որոշակի իրազեկում եղել է Պարոն Սաֆարյան, դուք ասացիք, որ կարիք չեք տեսնում, հա, արձագանքելու Իսրայելի կողմից ցեղասպանության ճանաչման այդ բանաձևի հետ կապված, ինչու, որովհետև հայոց ցեղասպանությունը իշխանությունների, հա, արտաքին քաղաքական օրակարգում առաջնահերթություն չէ, թե կաշկանդվածություն կա Թուրքիայի հետ մեր հարաբերությունները հնարավոր է ավելի լավանան։ Արդեն հնչել է եւ ես նորից կրկնեցի նոր, թե ինչի մենք չենք ուզում արձագանքել, ինչի չենք տեսնում արձագանքելու կարիք։ Սահմանազատման գործընթացի ֆրոնտում Փաշինյանին դուք մնացիք, բայց մեկնաբանեցիք, թե ինչու չեք ցանկանում արձագանքել։ Ես վարչապետի հայտարարությունները չեմ մեկնաբանում եւ նույն միանշանակ կիսում եմ կարծիքը վարչապետի, այսինքն դա Հայաստանի պաշտոնական դիրքորոշումն է։ Սահմանազատման գործընթացի վերաբերյալ հարցադրման պատասխան ինչ կասեք, ինչ գույն է գործընթացը, առաջիկա ամիսներին սպասվում է որևէ սահմանին, որևէ հատվածում։ Վերջին կայացած նիստի վերաբերյալ Հայաստանում կայացած նիստի վերաբերյալ պաշտոնապես իրազեկվել է, եղել է հաղորդագրություն, եթե լինեն նոր զարգացումներ կտեղեկացնենք։ Պարոն Սաֆարյան, դուք բարբերաբար պաշտոնական պատվիրակության կազմում դիտում եք Մոսկովյան այցերի ժամանակ։ Թրիփի հետ կապված այս հայտարարությունները, որ արվում է, բարձրացվում են նաև այդ հանդիպումների ժամանակ, նկատի ունեմ այդ տարբեր ձևաչափերով հանդիպումների ընթացքում իրենք բարձրացնում են իրենց մասնակցության հարցը։ Մենք ռուսական կողմի հետ թրիփի վերաբերյալ քննարկում չենք տանում։ Բայց իրենք բարձրացնում են հարցը, իրենք ինչ որ բացի այս հրապարակային հայտարարություններից, օրինակ խոսում են իրենց մասնակցության մասին, իրենց պատկերացումներից, ինչ որ այն ինչը հայտարարում են հրապարակային նկատմամբ նաև առանձին հանդիպումներում խոսում են այդ մասին։ Կրկին նշեմ, որ մեր երկկողմ օրակարգում ռուսական կողմի հետ այս պահին նման հարց չկա։ Առասարակ Ռուսաստանի հետ հարաբերությունները, որովհետև Ռուսաստանի արտգործնախարարությունից բավականին կտրուկ հայտարարություններ են հնչում։ Հնչեց։ Կրկնեք ձեր հարցը չլսեցի։ Ասում չեմ մոռացել, ասում էի եթե լինեն ինչ ընթաց կտրվի դրան։ Ես չեմ կարող ապագայի մասին ինչ որ կանխատեսումներ անել, դուք հարցնում եք ենթադրյալ ինչ որ գործընթացի մասին։ Պարոն Սաֆարյան, դրիմի վերաբերյալ նորոգվեցին նորից այն քննադատությունները, որ Հայաստանի ինքնիշխանության հետ կապված խնդիր կա, թեև մանրամասնորեն գրված է այնտեղ մեր իրավազորության լիազորությունների մասին, եւ այդ նորոգված կարծիքներով ֆրոնտ օֆիսը, բեք օֆիսը դրանք ուղղակի ծխածածկույթ են, քանի որ մոտիկ չեն թողնելու մեր վերահսկողական գործառույթը, մեր վերահսկիչներին ուղիղ շփման։ Այդ մասին ընդդիմությունն է շատ ասում, առանձին մասնագետներ շատ վերլուծեցին, ինչ կարծիք եք այդ բեք օֆիս եւ ֆրոնտ օֆիս ձևաչափը հնարավորություն տալիս է վերահսկողությունը մեր իրացնելու։ Միանշանակ, այսինքն դու կարող եք կարդալ ընդամենը համաձայնագիրը, այսինքն եթե կարդացել եք, այնտեղ գործնականում այո տալիս է։ Ամբողջ հատվածը վերահսկվելու է Հայաստանի կողմից, այսինքն։ Հայաստանի իրավասության եւ իրավազորության եւ սուվերենության ներքո է։ Մենք բերսուգել կարողանալու ենք, մենք սահմանապատառայությունը իրացնել կարողանալու ենք։ Համակարգիչների միջոցով, թե անձինք է դա ստուգելու, ինչպես է լինելու։ Դրա ձևերը կմանրամասնվեն։ Միջև հիմա չի մանրամասնվել, թե ինչպես է լինելու։ Ինչը։ Ստուգումը ինչպես է իրականացվելու։ Որովհետև Փաշինյանն ասում էր հիմա այն ժամանակները չեն, որ կպնեք հոտոտեք մարդկանց, պետք է ապարատներով ստուգում իրականացվի։ Այն իրականացվի, այսինքն թվայնացված ձևերով, մենք հետաքրքրված ենք, որ դա պարզեցվի։ Հիմա դեռևս չկա հստակեցում ինչպես է վերահսկողություն իրականացվելու հայկական կողմի եւ ինչու չկա միջև հիմա, այսինքն տարաձայնություններ կան այս առումով դրա համար։ Ոչ, որովհետև այս կարգավորումները իրականացվում են ըստ
ընթացող գործընթաց է, այսինքն երբ որ կգանք այդ փուլին, դա կիրականացվի։ Պարոն Սաֆարյան, իսկ այդ front office, back office ներդնելու գաղափարը ումն էր, այսինքն ով էր սրա հիմնական նախաձեռնողը եւ ինչ է սա տալիս։ Ինչու ներդրվեց այս մեթոդը։ Երկում շահագրգռություն կար այդպես անելու։ Նկատում եմ ինչ խնդիր էր սրանով լուծվելու, որ ներդրվեց այս մեթոդը։ Եկանք այդ փոխադարձ հասկացողությանը, այսինքն Ես հարցնում եմ ինչ խնդիր էր դա լուծելու, էլի օրինակ ինչի համար ներդրվեց դա, որովհետև կարող էր առանց դրա էլ չէ լինել։ Այդպես գտանք շահեկան, այդպես արեցինք։ Պատճառներն եմ ուզում հասկանալ ինչ։ Ասեցի պատճառը։ Իսկ գուցե դա հենց այն Ադրբեջանի պահանջն էր, որի բավարարմանն էլ դա միտված էր։ Մենք եկանք փոխադարձ հասկացողության քննարկումների ընթացքում։ Երբ Ադրբեջանից հայտարարեցին, որ նրանք անցնելիս չպետք է հայ սահմանապահի երես տեսնեն դրանից հետո, այսինքն Կրկին նշեմ, որ մենք եկանք այդ փոխադարձ հասկացողության։ ինչից հետո ինչ քննարկում տեղի ունեցավ, որից հետո, այսինքն որոշվեց, որ այդպես Երկար քննարկումներից հետո։ Պարոն Սաֆարյան, ինչպես է գնահատում Ռուսաստանի հետ հարաբերությունները, Ռուսաստանի արտգործնախարարությունից կոշտ հայտարարություններ են հնչում, ես ասում եմ որոշում կայացրեք ԵԱՏՄ-ի մասով, հնարավոր է վերահսկել իրավիճակը համաձայնության գալ, թե ամեն դեպքում խնդիրները խորանում են գնալով։ Երևի իրենց հարցը ուղղեք, բայց մենք հետաքրքրված ենք երկխոսությամբ, հետաքրքրված ենք մեր հարաբերությունների շարունակությամբ եւ առաջիկայում կլինեն շփումներ։ Հայտարարություններից բացի հրապարակային, որոնք հնչում են առանձին հանդիպումներ լինելու են։ Չլսեցի հարցը, որտեղ մի հատ էլ հարց տվեցին։ Հրապարակային հայտարարություններից բացի առանձին հանդիպումներ լինելու են նախատեսված են։ Եթե լինի, կտեղեկացնենք։ Պարոն Սաֆարյան, Փաշինյանի Կան հիմա առանձին։ Կլինեն անպայման, հա։ Դուք ինչ եք կարծում, հնարավոր է այս խնդիրը վերջո լուծում ստանալ, թե ամեն դեպքում մենք պետք է որոշում կայացնենք։ Որ խնդիր է։ ԵԱՏՄ-ի հետ կապված։ ԵՄԹ-ԵԱՏՄ։ Խնդիր ունենք մենք ԵԱՏՄ-ի հետ կապված դա հստակեցնենք։ Այս պահին մենք չենք տեսնում խնդիր։ Բայց այդ հայտարարությունը, որ փոխանցվեց, ինչ է կանելու այդ հայտարարության հետ, պարոն Սաֆարյան։ Ինչ հայտարար։ Վերջին նիստին, որ փոխանցվեց հայկական կողմին ԵԱՏՄ-ի հետ կապված 4 անդամ երկրների։ Հայտարարության հետ ինչ կա, ընդունեցինք գիտությունը իսկ։ Նկատում ենք մինչև դեկտեմբեր դա ինչ-որ որոշման միտված։ Այդ արդեն առաջիկա նիստերի հանդիպումների ընթացքում կանրադառնանք այդ Պարոն հարցին։ Սաֆարյան, կբացատրեք Փաշինյանի այս միտքը հայոց ցեղասպանության զենքայնացման թեմայի մեջ չմտնելը բխում է Հայաստանի Հանրապետության շահերի։ Ես կարծում եմ վարչապետի այդ հայտարարությունը մեկնաբանման կարիք չունի, շնորհակալություն։ Հենց դա էլ նշանակում է ինչ որ այսել է։ Ինչեւ հիմա ինչ է Շնորհակալ եմ։